Սուպերմարկետներից օգտվում եք։ Ես ռուսերին կարող եմ ասել, ոչինչ ետքը։ Երբևէ խնդրի բախվել եք, որ հասնելով դրամարկղի մոտ, կասայի մոտ, ապրանքը այլ գին է եղել։ Եղել է, հա, այդպես բան։ Ինչ է կարելի անգամ։ Հիմա չեմ հիշում, բայց եղել է այդպես բան։ Վերցրել եք թե տեղն եք դրել։ Գինը ուրիշ է գրված, մուցելուց ուրիշ գին է։ Ինչ է կարելի։ Դե ասում եմ անպայման ու հետողնում եմ, չեմ վերցնում։ Երբևէ բախվել եք խնդրի, երբ ապրանքը այլ գին է եղել դրամարկղի մոտ հասնելուց հետո։ Հա, ես անձամբ բախվել եմ։ Ինչ է կարել այդ դեպքում։ Ճիշտ ասած, պետք է մյուս օրը գնայի այդ հարցով դիմեի, բայց տենց է չգնացի։ Այսինքն զեղչված ապրանք է, բայց կասայում հաշվել էին ոչ զեղչվածի տակ։ Այդ պահին վերցրել եք ապրանքը։ Հա, վերցրել եմ, հետո երեկոյան նայել եմ, տեսել եմ, որ ինչ-որ չէ, ինձ թվաց չի համապատասխանում, ուշադրություն չդարձեցի, երեկոյան պարզեցի, որ չի համապատասխանում, բայց էլ չդիմեցի։ Պիտի դիմեիք, գիտեք։ Չէ, ես իրենց մոտ, ասենք, սկզբից մտածել էի իրենց մոտ դիմեմ, բայց տենց էլ հետո ժամանակ չունեցա մոտենալ։ Երբևէ խնդիր եղել է, երբ ապրանք եք գնել, բայց դրամարկղի մոտ պարզել եք, որ այլ գին ունի։ Չէ, ինձ մոտ չի պատա է, չէ։ Չէ, բան չէ, նորմալ ամեն ինչ, միշտ օգտվում ենք, միշտ դավերյակա։ Ճիշտ ասած, ընդհանրապես ուշադրություն չեմ դարձնում, առհասարակ, ոչ մանրին, ոչ բանին, անփույթ մարդ եմ ես, ուրիշի հարցրեք։ Սուպերմարկետներից օգտվում եք։ Այս հանդիս եմ գալիս։ Ասում են խնդիր կա, երբ ապրանք ես գնում, դարակներից հետո բերում ես դրամարկղի մոտ, գինը տարբեր է լինում։ Չէ, նույնն է։ Տարբերություն չեք կարող։ Չեմ զգացել։ Ոչ միշտ, երբեմն առանձին ապրանքների դեպքում։ Իմ մոտ չի ասել այդպես բան։ Ես շատ անուշադիր առևտուրանող եմ։ Ոչ մի անգամ ոչ գնին եմ նայ ոչ էլ։ Չէ, խափերությունը չի բացառում, բայց ես մի քիչ անուշադիր առևտուրանող եմ։ Ինչ կարող եմ իմանամ, եթե խափել են, ուրեմն չեմ նկատել։ Կարող է, երբեմն նոր կա, չեմ նայում կնվածքներին, կտրոնի մեջ։ Իսկ որ կա, նայում եմ, ճիշտ է լինում։ Հա, շատ եմ առնչվել այդ խնդրին։ Մոտավորապես ինչ ապրանքների դեպքում է եղել։ Դե, սպայն կոնկրետ օրինակներ չեմ կարող բերել, ուղղակի կարող եմ ասել, որ խնդիրը եղել է Երևան Սիթիում ու Սասում նույնպես։ Մեծ գումարի տարբերություն եղել։ Եթե չեմ սխալվում, գինի էի գնել, որը որ մոտավորապես 1000 դրամի տարբերություն տվեց, ու մեծ քանակով ապրանքներ գնելու դեպքում չի էլ նկատի։ Իսկ ինչ է կարել այդ պարագայում։ Դե այդ պարագայում ասել են, որ ինչ-որ թյուրիմացություն կա երևի, թե իրենք հետո ասել են, որ այնտեղ ուրիշ գին է գրված եղել, այսինքն ես վերցրել եմ այլ ապրանք, դրա դիմացի գինը եղել է այլ։ Եղել է խնդիր, երբ ապրանք է գնել, բայց դրամարկղի մոտ պարզվել է, որ գինը այլ է։ Հա, եղել է, չեմ ցանկանա իման նշան, բայց եղել է։ Ինչ մոտավորապես ինչ արժեքի տարբերություն։ Ինքը եղել է զեղչված, բայց ասել են կասա, այդ զեղչը չի հաշվել, էլի որպես զեղչ։ Հենց տեղում եք ֆիքսել դա։ Հա։ Ինչ է կարել։ Ցույց եմ տվել, ասել են, դե արդեն անցել է կասա, էլ չեն կարա հետ բերս գումարը հետ տենց անցկացնենք։ Չէ, դա ինչ բողոք է։ Ո՞մը բողոք են, կայ Ազիզ ջան։ Ստեղ բողոք են, անիմաստ է։ Իմ աղջիկն է։ Անիմաստ է ստեղ բողոքինը, որովհետև ոչ մի բանի չես հասնի։ Դու ինքդ սխալ դուս գաս ու քեզ կասեն հաջողություն։ Եթե չէ, մի հատ է քովրա ինչ-որ բան կսարքի։